Այո։ այս իշխանությունը եւ գիտենք, որ Ալիևն էլ իր ցուցակն ունի, չէ՞, ում է ինքը պահանջում։ Բնականաբար, այո, այո, Ինչ է այո։ սպասում Անդրանիկ Քոչարյանին ու Սասուն Միքայելյանին։ Հա, ի դեպ, Սասուն Միքայելյանը, տենց վստահ ես, որ ինչ որ մի պահի քեզ, Քոչարյան Անդրանիկին, Նիկոլը չի հանձնելու Ալիևին, որտեվ Ալիևը ցուցակ ունի, ավելին հիշում եք, ժամանակին Ադրբեջանի դատախազությունը ասեց, մենք դիմելու ենք Հայաստանի դատախազությանը, որպիսի տարբեր քաղաքական լիդերների, նախագահների, վարչապետերի, պաշտպանության նախարարների, զինվորականների հանձնի մեզ։ Ես ավելի քան վստահ եմ, որ գալու է նաև այդ օրը, որ Նիկոլը քո ու Անդրանիկ Քոչարյանի վրա մի հատ բանտիկ է կապելու եւ հանձնելու է Ալիևին սկզբնական փուլում որպես վկա, բայց մենք գիտենք ինչ է նշանակում լինել վկա ադրբեջանական բերդում։ Ես եմ շնորհակալ։